Բարև ձեզ։ Մենք նախորդ հանդիպման խոսեցինք Թումանյանի մանկության, պատանեկության հուշերու մասին, մինչև իր ամուսնությունը։ Այսօր անցրադառնանք Թումանյանի քրական գործունեությանը։ 20 տարեկան էր գրեց Լորեցի Սակոն պոեմը։ Հաջորդ տարին Արև Լուսին լեգենդը հրապարակվեցավ Աղբյուր ամսագրի մեջ Ղազարոս Աղայանի օգնությամբ։ Ղազարոս Աղայան գայացած Թիֆլիսի մեջ գրող, մանկավարժ, հեքիաթագիր, սիրված գրող էր, որը օգնեց Հովհաննես Թումանյանին հայտնաբերել դաղանդը և քաջալերեց, որ ինքը շարունակե գրել։ Հովհաննես Թումանյանի իրենց այս գաբը ավելի մտերմացավ և իրենց մինչև կյանքի վերջ դարձան բարեկամներ, մոտիկ բարեկամներ։ 1890-ին Մոսկվայի մեջ Լազարյան ջեմարանի աշակերտներու աջակցությամբ հրադարակվեցավ Թումանյանի առաջին բանաստեղծություններու ժողովածուն, ընդ որում Լորեցի Սակոն։ Հաջորդաբար 2 տարի վերջ հրապարակվեցավ երկրորդ բանաստեղծություններու ժողովածուն։ Ժողովրդի կողմեն շատ մեծ լավ ընդունելություն կտավ այս երկու քիրքերը և Մանուկ Ափեղյան և այլո քնահատեցին, ասելով, որ մեր մեջ նոր բոեմ, պոետ, նոր միտքերով, նոր շունչով պոետ մտցնած է։ Հովհաննես Թումանյանին Ղազարոս Աղայանը Ասլան Բալագս էր, որովհետև կհիշեք Թումանյանի հայրը Դերթաթևոսի փոխանունը Ասլան էր։ Իսկ Դերթաթևոս, որ միշտ ամբողջ կյանքի ընթացքին իր դղունգը խրախուս էր, որ քահանա օծվի, իր կյանքը ապահովե, երբ որ բանաստեղծություններու ժողովածուն հրադարակվեցավ, քյուղը մեծ խնջույք մկազմակերպեց, ասելով, որ ես այլևս ինձի համար մահ չի կա։ Հովհաննես Թումանյան հաջող կճամփորդեր և գսեր, որ ամեն բանաստեղծ պետք է իր հայրենիքի ամեն մեկ անգյունին ծանոթը լա։ 1895-ին Արևմտա Հայաստանեն Գովգաս եկան հաղթական հայեր և Հովհաննես Թումանյան մասնակցեցավ այդ օգնության կոմիտեներու աշխատանքներուն։ Եղավ Ախալքալաք, եղավ Ալեքսանդրաբոլ, Երևան, հետո Էջմիածին։ Էջմիածին հանդիպեցավ ամենայն հայոց կաթողիկոս Մկրտիչ Խրիմյանին։ Ժողովուրդը շատ կսիրեր Զինք Խրիմյան հայրիկ կգոչեր։ Խրիմյան հայրիկի հետ մտերմացավ, Զինք հրավիրեց տեսեղ և այստեղ իր եղբոր ցիու վրա Խրիմյան հայրիկին իր կոտակով նկարեց։ Ապա անցավ Օշագան, հարգանքի իր դուրքը մատուցեց Մեսրոպ Մաշտոցի գերեզմանին։ Հովհաննես Թումանյանի համար շատ կարևոր էր Արևմտա Հայաստանի անիի ավերակներու և քաղաքներու ճակատագիրը և իր երազանքն էր այցելել անի։ Իր երազանքը իրականացուց 1901-ին այցելեց Ավետիք Իսահակյանի և Կոստանյանի հետ միասին և տեսավ 1001 եկեղեցիներու անին, շքեղ անին, իր կոտակով նկարած այստեղ լուսանկարներն են։ Իսկ Ավետիք Իսահակյան իր հուշերում մեջ գրած է, որ Հովհաննես Թումանյան ամեն մեկ հեգորի հուշարձանի խաչքարի դիմաց ժամերով մտահոգ խորասուզվեր և այստեղ օրինակ մտա Աշոտ Ողորմածի գերեզմանի վրա։ Հովհաննես Թումանյանի հեքիաթները, պատմվածքները երևակայական չեն, բոլորը հիմքեր ունեն։ Օրինակ Մարոն, Քիքորը։ Քիքորը Ստեփան անունով իր ազգականներեն մեկու տղան էր, որու հայրը Զինք պատանի տարիքին դարավ վաճառական ընկերոջը հանձնեց Թիֆլիս, որպեսզի մարդ դառնա այս լոզունքով, և այդտեղ պատանի տղան չդիմացավ իր կարոտին, իր քյուղին, իր ծնողներեն հերացումին, նույնիսկ դակության մեջ զարանցելով իշուկը կարոտցած էր։ Հովհաննես Թումանյան, երբ որ հեքիաթներ պատմվածքներ կգրեր, առաջին իր զավակներուն կգարտար։ Երբ որ գարտաց Քիքորը, ըստիկները ասին՝ «Հայրիկ, փոխի այս վերջապանը, թող դխուր չի վերջանա, թող չի լան գարտացողները, ուրախ վերջանա, թունես քրողը»։ Բայց Հովհաննես Թումանյան պատասխանեց՝
քրչի մեկ հարվածով ես իրավունք չունեմ իրականությունը փոխելու։ Այս է իրականություն, թող գարտան ծնողներ եւ նույն սխալը չգործեն։ Թումանյան բացի մտավորական շրջապատեն ուներ արվեստագետներու շրջապատ ընկերներ եւ շաբաթավերջին գահավաքվեին Գևորգ Բաշինչաղյանի արվեստանոցը, այդտեղ գուկային Ղազարոս Աղայան, Իսահակյան, Գոմիտաս Վարդապետ, Ռոմանոս Մելիքյան։ Ռոմանոս Մելիքյանը երաժիշտ, Թումանյանի բանաստեղծություններեն շատ-շատերու երաժշտությունները գրած էր եւ ունի ռոմանս երգեր, բայց բացառություն է Գյոթեի Վարդը բանաստեղծությունը, որը Թումանյան ռուսերենեն հայերենի թարգմանած էր եւ շատ գեղեցիկ ռոմանս մնե, որ գհնչե հաջախ փեմերեն։ Գարմիր Վարդին, սիրուն Վարդին, Գարմիր Վարդը ճաշտի միջին։ Գերմանացիք կսեն լավակույն Գյոթեի Վարդը բանաստեղծության թարգմանությունն է հայերեն Թումանյանի թարգմանությունը։ Հովանես Թումանյան նախորդ մեր հանդիպումին տեսանք, որ 10 զավակի հայր էր, բարձ քարտուղար մներ, ըզդիկ փոքրիկ ամսագանով, առավել եւս ինքը առողջությամբ միշտ թույլ էր, հաջախ կճամփորդ էր, ասկի հոգսերով դարված էր եւ ինքը գցիրեր ջող կյանք, քիչ վերջ դուք պիտի տեսնեք, որ ինքը շատ հարուստի կյանք ապրած էր։ Այս ամենը չէր գնար իրականացնել որպես քրող, եթե չունենար 3 բարեկամ բարերարներ. Իշխանուհի Մարիամ Թումանյանը, բանկեր Ֆիլիպ Վարդազարյանը եւ բժիշկ մանկապուժ Արիստագես Զարգարյանը։ Այս 3-ի շնորհիվ էր, որ երբ որ բժիշկներ կհանձնարարեին, որ պետք էր երթար առողջարաններ հանգստանալու եւ առողջությունը վերականգնելու համար Գուկար Ապաստուման ամառանոց, այստեղ Հովանես Թումանյան երբեմն լուր գղրկեր բժիշկներուն եւ իր բարերարներուն, որ մի քանի օր եւս պիտի երկարացեքե իր ապաստումանի գեցությունը։ Այստեղ, որովհետեւ դանը ժամանակ չուներ, 10 երեխաներ միշտ հաջող այցելուներ, ինքը գրելու չէր գնար հանգիստ կետրոնանալ։ Եվ այստեղ ապաստումանի մեջ գրեց եւ ավարդին հասցուց իր մեծ քորտերը։ Սասունցի Ծավիթը, անուշ պոեմա այստեղ ավարդին հասցուց, Թունգապերտի Արումը Փարվանան եւ գոչվեցավ ապաստումանի Աշունը։ Հովանես Թումանյան 25 տարեկան էր գրեց թեպի ԱՄՆ-ի փիլիսոփայական վավերագան քորտը։ Ավետիք Իսահակյան իր հուշերում մեջ գրած է, երբ որ կարդացի այդ քիշեր վատ երազներ տեսա եւ չգրցա հանգիստ քնել։ Իսկ Հովանես Թումանյան իր հուշերում մեջ գրած է Ղազարոս Աղայան, երբ որ կարդաց թեպի ԱՄՆ-ը, թուրս ելավ իդ մտավ գրգին կարդաց եւ ասավ. Հովանես, քրերես, բայց ցնալ չես գիտեր ինչ քրերես։ Թումանյանի ԱՄՆ-ը իր լավագույն բոհեմներեն առաջին անգամ Գոմիտաս Վարդապետ, երբ որ կարդաց, անմիջապես սկսավ նոթաները գրել եւ օպերա պատրաստել։ Նամակ գրեց Թումանյանին, որ միասին նստին լիբրետոն օպերան ամփոխչացեն։ Այդ երկուքն ալ առողջությամբ միշտ թույլ էին, հաջող կճամփորդեին, ասկի հոգսերով դարված էին եւ Գոմիտասի գրած նոթաները մեծ մասամբ կորսվեցավ։ Երկու տարի առաջ Թումանյանի եւ Գոմիտասի ծննդյան 150 ամյակին մի քանի թեմերը հնչեց Գոմիտասյան դարբերակով անուշ օպերայեն հատվածներ։ Մի քանի հատված պահված է, ամբողջական օպերան չունի։ Աբակային մի քանի երաժիշներ փորձեցին անուշը օպերայի վերածել, բայց լավագույնը Արմեն Դիգրանյանի լիբրետոն օպերաներ, որը հնչեց 1912-ին Գյումրիի մեջ։ Հովանես Թումանյան այդ ժամանակ վադարողջ էր եւ չգրցավ ներգալալ պրեմիերային։ Մենք նախորդ հանդիպման երեխաներու հետ խոսեցինք, երեխաները իրենց արդասանությունները ասին Թումանյանի գործերեն, իսկ այսօր Սևանեն եկած այս խումբը թասարանցիները հիմա Սասունցի Ծավիթի էպոսի կարևոր այս տեխնոլոգիայի թեմաց են։ Հաջելի է երեխեք։ Այո։ Սասունցի Ծավիթի ցիուն անունն ի՞նչ էր։ Գուրգիկ Ջալալի, իսկ դուր Գեծակի ապրեք։
Հովհաննես Թումանյան, դեսա ձեր ջավախքի հարվանալիճը, դեսա ձեր թմուկ բերդը, իսկ 1916-ին Ալեքսանդր Սպենտիարյան Թիֆլիս եկավ, որպեսի պոեմ մփնդրե օպերայի շենքի բացման պատրաստման համար։ Եվ երկար փնդրդուք է վերջ կանգարավ Թումանյանի թմգապերթի արումը պոեմին վրա։ Ի տարբերություն Գոմիդասի, Սպենտիարյան եւ Հովհաննես Թումանյան իրար հետ գրցան ստիլ եւ ստեղծեցին լիբրետոն «Ալմաստ» օպերան, որը հնչեց 1933-ին օպերայի շենքի բացումին օրը։ Էսկիզները Մարտիրոս Սարյանինն էր։ 1905-6-ին հայ թատերական ընթարումները սկսավ եւ Հովհաննես Թումանյան Փանաստեղծ Հովհաննես Թումանյանը, որը շատ խաղաղասեր էր, Սպիտակ Թրոշով Լորեցիներու կոչը կրեց եւ համախոհներու հետ միասին սկսավ Քաղուցե Քաղուց շրջիլ եւ հաշտեցնելու թեր խաղալ։ Սակայն Հովհաննես Թումանյան իր հուշերում մեջ գրած է, որ շատ մսուր էր Բադյան իջեցնել դվի այս արարքովս, իսկ շատ մի երդասարդներու կյանքը փրկեցի։ Սակայն այդտեղ թավաճաններ կային եւ այդ ժամանակ բացարական կառավարության այլ ձև հասցուցին լուրերը եւ Հովհաննես Թումանյանին ձերբակալեցին որպես հեղափոխականի։ Այդ կի առաջ մի քանի անգամներ խուզարկեր էին դունը որպես թաշնակցական գործիչ, բայց հիմք չէին վերցած գտնել։ 1908-ի դեկտեմբերին ձերբակալեցին զինքը Մուշեղ Դղային եւ Ավետիքի Սահակյանին եւ Մեթեխի Փանդ նետեցին։ Այդտեղ գող կողքի փանդախցիկներու մեջ էին եւ Հովհաննես Թումանյան այստեղ գրեց Վայրեջկը։ 1909-ի փետրվարին Թումանյանի 40-ամյա դարեթարցն էր։ Հովհաննես Թումանյան այստեղ փանդին մեջ գրեց Միգաթիլ Մեղրը։ Բայց փանդեն դուրս փանը չէր գտնար հանել։ Օրմը Թումանյանի գինը եւ 10-րդ ծավակը Թամարը, որը 2 տարեկան էր, այցելության եկավ փանդ հայրիկին եւ Հովհաննես Թումանյան շատ հերադես եւ խելացի էր։ Գիտեր, որ փանդեն դուրս փան չէր գտնար հանել։ Միգաթիլ Մեղրը եւ Վայրեջկը սիգարետի թուղթի վրա պստիկ-պստիկ գրեց եւ Թամարի այցելության օրը իր փեշին մեջ պահելով բրգեց Միգաթիլ Մեղրը եւ Վայրեջկը։ Հովհաննես Թումանյան, դուք գիտեք, որ 3 բարեկամ բարերարներ ուներ։ Անոնք գիտեին, որ Հովհաննես Թումանյան առողջությամբ թույլ է եւ հայ ժողովրդին կարեւոր անձնավորություն է, պետք չէր այդպես հիվանդ մնար փանդին մեջ։ Եվ բանկեր Ֆիլիպ Վարդազարյանը 5000 ռուբլի քրավականով Թումանյանին 6 ամիս վերջ փանդեն ազատ արձակեց։ Այդ ընթացքին 1911-ին նորից հարձակեցան, նորից խուզարկումներ ըրին Թումանյան, երբ որ հորիզոնե թերթի խմբակիրն էր, խմբակրադուն հարձակեցան, խուզարկեցին, բայց նորեն փաստաթուղթեր չի գտան։ 1912-ին Գրգին ձերբակալեցին, Պետերբուրգ փանդին մեջներ, այդտեղ անբարդ դուրս եկավ, փաստեցին իր բարերար, հաշտարար, իր բարեսիրական գործունեությունը եւ Գևոր Խադիսյանն էր փաստաբանը, իր աշխեն աղջիկը ամուսինը։ Փանդեն դուրս գալուց մեծ խնջույք մկազմակերպվեցավ Պետերբուրգի մեջ։ Մոսկվա հայությունը լուր գրեց, որ հասերեք Պետերբուրգ, պետք է ամենայն հայոց փանաստեղծը հանդիպի եւ մտավորականներու հետ տեսնվի Մոսկվայի մեջ։ Անմիջապես մեկնեցավ Մոսկվա, այդտեղ հայ եւ օտար մտավորականներու հետ հանդիպեցավ եւ այդտեղեն 5 սնդուկ քիրքերով վերադարձավ Թիֆլիս եւ միշտ կսեր, որ իմ այդ Մոսկվայի ընդերած քիրքերս քրատարանից լավագույն արժեքավոր քիրքերն են։ Պարոններ, ականջերեք թափառական աշուհին։ Զիրուն դիպնայք, ջահել դրերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչորից հերթով գալիս անց ենք կենում էս անցավոր աշխարհից։
անց են կենում սեր ու խնդում, գեղեցկություն գան զուգա, մահը մերն է մենք մահինը, մարդու գործն է միշտ են մահ։ Այսօրվա հաղորդումը այսպես ավարտենք, այսօր դուք ծանոթացաք Թումանյանի քրական գործունեության։ Մենք հաջորդին շատ ավելի լուրջ անակնկալներ պիտի բացահայտենք ձեզի։ Ձեզ ուտյուն։